Եվ Արարատի կազմ փոփոխություն Դավիթ Մանոյանի փոխարեն խաղը շարունակում է ֆուտբոլիստ 25 համարի մարզաշապիկով Արման Դագրոն Ջեջե Արման Դագրոն 25 համարի մարզաշապիկով մտում է խաղադաշտ եւ Տիտե Սոստենեն լքում է փոխարեն Ջեջե Սակման գծում 14 համար Ռուան Բրավոն սլանում է առաջ գնդակով թողեց գնդակը Ջեջեին վերջինս կենտրոն դիակալ հետաքրքիր վիճակագրություն էլ կա Սա նաև գարնանային հատվածում Վիբեթ Հայաստանի Պրեմիեր լիգայում առաջին խաղն էր Արարատի մասնակցությամբ, որտեղ երկուսից ավելի գոլ է խփվում։ Իհարկե շատ է զգացվում Մալաքյանների պակասը։ Տեսնում ենք ինչքան սահմանափակ է հնարավորությունները Էդգար Թորոսյանի համար։ Հիմա ճնշում կա եւ հաղթում է այդ ճնշման շնորհիվ քիչ առաջ խաղադաշտ մտած ֆուտբոլիստը, բայց շարունակություն գտնել չի կարողանում։ Պրոստ թվում են մասնարարպես Դմիտրի Լեգբոնը, ինչու ոչ քիչ առաջ խաղադաշտ մտած այս ֆուտբոլիստը, որը ճեղքում աստում է ամբողջ պաշտպանությունը, բայց եզրափակիչ հարվածին գործը չի հասնում Ջեջե Արման Դագրո։ Էկպոն է ընդունում գնդակը, փորձում է սրություն հաղորդել Դագրո։ Ռուդիկ Մկրտչյանն է միանում։ Այո, տարբերակները շատ չեն։ Մանոյան միգուցե արժե հարվածել, այդպես էլ անում է Մանոյանը, բայց հարվածի ճան։ Ընթացքի մեջ է արդեն ավելացված ժամանակ։ Եթե հանդիպումը այսպես ավարտվի, Արարատը կվաստակի 30 մահացու էր նման դրվագներում մրցակիցների համար։ Դագրո հարված եւ անկյունային կլինի։ Լարվածություն է ապահովում Արարատ։ Մա դիմակից Իվան Դիասն է ուղայած փոխանցումով մեկ այլ ֆուտբոլիստի համար գտ։ Փոխանցում Երմակովը դուրս եկավ։ Գրացեց Դագրո։ Լեգբո Մկոյան, Իս Դագրո։ Ջեջե Դագրոն նորից Մկոյանի հետ խաղաց, ստանում է պատասխան փոխանցումը եւ Արարատը գնում է առաջ, փոփոխություն կլինի։ Վերջին փոխանցումը կլինի Սարատի այս խաղում դեպի Տուգանայի հրապարակ։ Իսկ դակը հեռացված է։ Միգուցե սա է վերջին, ամեն դեպքում շարունակվում է Արարատի գրոհը, արված է հետևում եւ ինչ վտանգավոր է։ Եվ վերջ Միլինկովիչ ծրեց գնդակը Դագրո Գորմալակյան Փոխանցում Տուգան Փոխանցումը հետևում Տուգանային հրապարակ նորից հեռացված է գնդակը Եվս մեկ փոխանցում Բրլևիչ Փրկում է օգնեն Չանչարևիչը, ինչ գնդակ է իմ անում դարպասապա Ալաշկերտի։ Աջեզրում է ավելի ճիշտ թերան դիրքավորվել, Բեմար Անգուրն է փորձում առաջ շարժվել։ Երկին կորուստ, բայց հարցավար ընդհատել է հանդիպումը, քանի որ Արմանդ Դագրոյի հետ պայքարում խախտել էին կանոնները։ Էդգար Մա, քանի որ իրավիճակը փոխվել է, քանի որ առաջատար հարցակողներ չկան, հետևաբար պետք է չկարողացան վերածել գոլի։ Ախնդրեմ, Օսկերիս ապացույց, այսպես կարող է ակագրոյել Արարատ Արմենիան, եւ եթե Արարատը բացի թիկունքը եւ եթե հնարավորություն տա մրցակցին, ամբելյորեն ավելի շատ է դիրում դակին Արարատ Արմենիան։ Ֆուտբոլիստները մնում է դրանից որոշակի արդյունք քաղել։ Գլխավոր մարզիչն է գրում է Արարատը ձախեզրով։ Դաթար է վերցնում հարցակվողը, վտանգավոր կարող է լինել, արված եւ վիմեր կատի։ Գծի վրայից վերցնում է գնդակը։
Aiden Scouting Network, Global Scouting and Football Highlights Specialist. JJ Amendagu. Professional highlights. JJ the professional highlights. Scouting Network.